Այս հանգամանքը հատուկ շեշտվեց Դաշնակցության ներկայացուցիչների կողմից Արտաշատի բնակչության հետ հանդիպման ժամանակ։ Առաջարկեցին քվեախցիկում հայտնվելու պահին փոքրիկ ծանր թեթև անել քաղաքական պայքարի մեջ մտած ուժերի երեկվա և այսօրվա վարքագիծը։ Հույդա քարոշցության պատասխանատու Աղման Վարդանյանը հռետորական հարց հնչեցրեց. հակառակ հանդուրժողականության ազատ և արդար ընտրություններ անցկացնելու Հանրապետության նախագահի կոչերին իրականությունն այլ է։ Ցուցակներ են կազմում, անձնագրերի պատճեններ են հավաքում, ասում են քեզ քո բարեկամին գործից կազատենք, կդատենք։ Ով չի հնազանդվում, հարկային ու ոստիկանություն են կանչում և կամ գույքարկ ու վարձավճար են զեղչում։ Սիրելի ժողովուրդ, դուք ուզում եք, որ Հայաստանը ղեկավարեն տեղական կամակատարները, ծառայամիտները, մուտիլովշիկները, 10 անգամ իրենց գույնը փոխածները։ Մի վախեցեք, ձեզ ոչ ոք ոչինչ չի կարողանել, ձեր ձայնի, ձեր քվեի, ձեր իրավունքների տերը դուք եք։ Երկիրը չպետք է հայտնվի ցնցումների մեջ։ Համապետական ընտրությունն է, որտեղ որոշվել է, թե հաջորդ 5 տարին որ ուժերն են կառավարելու երկիրն ու ինչ ուղղությամբ է Հայաստանը շարժվելու։ Իսկ Դաշնակցությունը ազգային ժողովի падգամավոր Արծիկ Մինասյանի կարծիքով հստակ գիտի այդ ճանապարհը եւ այսօր պայքարի մեջ է մտել որևէ մրցակցության չդիմացող ծրագրով։ Պետք է մեր այոն ասենք հայ հեղափոխական Դաշնակցության ծրագրին, որպեսզի 2012 թվականի մայիսի 6-ի ընտրություններով մեր երկրում հաստատենք արդարության և ազատության ծրագիրը, որպեսզի մեր ժողովրդին վերադարձնենք արժանապատվությունը, մեր ժողովրդին վերադարձնենք հպարտ քաղաքացու իրական կերպարը։ Եթե ժողովուրդը ազգը հասկանա, ուրեմն իրոք դա ձեր դաշնակցությունը։ 5 ուսակցություն որպես երկար տարիների արգասելու ենք մեր երկիրը առանց։ Եթե հավատ ներշնչող ուսակցություն է, դրսում թուրքերի ռազմաճակատին ես եմ ձայնը տալու մինանց։ 17 ընտրատարածքում հույդա թեկնածում Մանվել Հայրապետյան է։ Դաշնակցության գործիչները հորդորեցին մայիսի 6-ին քվեաթերթիկում 4-րդ հորիզոնականում հույդային ընտրելու զուգահեռ ձայնը տալ նաև Մանվել Հայրապետյանին, ով իր արդար և արժանավայել աշխատանքով է վաստակել արտաշացիների падգամը խորհրդարան տանելու համար։ Դաշնակցության ընտրած ուղեկից իրականացման դեպքում երկրում տեղի ունենալու հեղափոխություն, յուրաքանչյուր ընտանիք զգալու է որակական փոփոխություն։ Սա էլ հույդա Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանի ուղերձն է, որ վայշխանությունների կոչը հավատի մասին քաղաքական գործիչ անդրամաբանական է համարում։ Նրանք հարել են ամեն ինչ այդ հավատը սպանելու համար, հաստեց Արմեն Ռուստամյանը, իսկ այսօր ընտրակաշարքով են փորձում այն վերականգնել։ Բոլոր նրանք, ովքեր որ տուրք են տալու ընտրակաշարքին, ինչպես էստեղ իմ ընկերները նշեցին, 5000, 10000, 15000, տարբեր թվեր կասեն, եթե դրան տուրք են տալու եւ այդ ձևով ընտրություն են կատարելու, ուրեմն չպիտի բողոքեն, որ Հայաստանում կաշառակերը մնում է իր պոստին, որ Հայաստանում կաշառակերությունն ամրապնդվում է։ Կներեք, բայց եթե դուք կարաք այդ մի բանն անելու համար կաշառք վերցնեք, այն էլ ուրիշ բան ունի անելու, ստորագրություն կարա դնի, կարա կնիքը չխփի թղթի վրա, կարա հազար այլ մի բան անի, բայց դրա համար ավելի մեծ կաշառքա վերցնելու, ումից, մեզնից, ձեզնից։ Կարնի Մանգասարյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր, Արտաշատ։